Ողջույն սիրելի եղբայրս եւ քույրս։ Քրիստոս ծնվեց եւ հայտնվեցավ ձեզի մեզի մեծ ավետիս։ Շարունակելով ընթերցել եւ փորձել հասկանալ Եսայ մարգարության 9-րդ գլխի 6-րդ համարը, այսօր մենք շարունակելով այն ցուցակը, թե ով է այն մանուկը, որ ծնվեց, կարդում ենք, որ այն մանուկը հավիտենական հայր է։ Հիսուս հավիտենական հայր է։ Նախ պետք է ասենք, որ նա երբեք չի ստեղծվել, այլ նա միշտ հավիտենական եղել է։ Հայրը, որդին եւ Սուրբ Հոգին։ Հիսուս հավիտենական հայր է։ Նա հավիտենական է։ Նա է Ալֆան, նա է Օմեգան, նա է սկիզբը, նա է վերջը։ Նա հավիտենական հայր է։ Այսօր մենք մեծ ուրախությամբ կարող ենք ընդգծել, որ մենք ընդունել ենք Հիսուս Քրիստոսին մեր Տիրոջը, որը հավիտենական հայր է։ Հայր, որը հավիտենական է, որը հավիտենությունից է գալիս, որը հավիտյան է ապրում։ Փառք իրան դրա համար։ Մի հայր, որը միշտ մեր կողքին է, որը մեզ երբեք չի թողնի եւ չի թողնում, որովհետեւ նա հավիտենական հայր է։ Որովհետեւ նա ապրում է հավիտյանս հավիտենից։ Նա հավիտենական հայր է, որը հոգ է տանում մեզի համար։ Ուստի նա հոգատար հայր է։ Նա մի հայր է, որը ձերք է մեկնում ամեն մեկիս, որը անտարբեր չի որևէ մեկիս նկատմամբ։ Մի հայր է, որը հավիտենականության մեջ այսօր սպասում է մեզ։ Եկավ, մեզ փրկեց, փրկության գործը կատարեց, որպեսզի ընդունելով նրան մի օր միանանք նրան։ Սուրբ եւ կենթանի մեկ Աստծուն եւ Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, որին լինի փառք հավիտյանս հավիտենից։ Ամեն։